իր չափերով ամենամեծ Հիսուսի արձանն է այստեղ կառուցվում, եկել ենք, որ տեղի կանանք, թե ինչից է պատրաստվում, ինչ նյութից է պատրաստվում, իր չափերի մասին եւ մնացած մանրամասների։ Հիմա մենք գնում ենք դեպի արվեստանոցը, այդ քանդակի, քանդակագործի արվեստանոցը, որը գտնվում է Դավիթ Հաշենում, եւ ճանապարից արդեն երևում էր վերևի հատվածը Հիսուսի արձանի։ Հիմա կմոտենանք եւ ես մանրամասն կխնդրեմ այնտեղ որևիցե մասնագետի, որ մասնագիտորեն բացատրի, թե դա ինչ արձան է։ Իդեպ, մինչ այդ, իհարկե, շատերդ արդեն լսել եք, որոշակի տեղեկություն ունեք, որ այս արձանը Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ է սարքվում, պատրաստվում։ Ահա այս արձանի, ուրեմն, կերտման պրոցեսին եք նաև ծանոթանում, մոտենանք դետալներ, այսինքն մանրակրկիտ ցույց տանք։ Տեսեք, հիմա պետք է հարցնել, սա վերջնական տարբերակն է, թե ուղղակի նախնական, հետո ինչ-որ ուրիշ նյութից պետք է սարքեն։ Հայս մակետն է։ Չէ, ոչ, սա վերջնական։ Արդեն վերջնական է, իսկ ինչ նյութից է։ Ալյումին։ Իսկ պիտակը ներկա։ Ներկա։ Շնորհակալություն։ Իսկ այն մասերն էլ է միանալու։ Ո՞ր։ Այն հատվածները, ոդք կա այնտեղ։ Չէ, դրանից ստացել ենք իրան։ Հա, իսկ ինչքան կտևի սարքելը։ Մենք վերջացրել ենք։ Արդեն վերջացրել ենք։ Այդտեղ վերջացրել ենք, այնտեղ այն պակի կտորներն էլ ներս կա։ Հա, հասկանալի է։ Շնորհակալ եմ։ Հա, հեսա, մենք խնդրենք ավելի մանրամասն մեզ պատմել։ Տեսեք, որ ասում են ալյումինը։ Հեսա։ Ներկած։ Այսինքն ինքը թեթև է լինելու իր նյութով։ Մենք աշխատանքների համակարգողին Արսեն Գրիգորյանին կխնդրենք մի քանի բան մեզ պատմի։ Արսեն, ի՞նչ նյութից է սարքված, ասցին ալյումինիա։ Ալյումինա։ Այսինքն ինքը թեթև է լինելու։ Բավականին թեթև է, համեմատած իր գաբարիտներին բավականին թեթև է լինելու։ Իսկ քանի մետր է։ 33 մետր, մենակ արձանի բարձրությունն է։ Ահա, իր ծննդյան թիվը, հա։ Հիսուսի։ Հա։ Իսկ պատվանդան։ Պատվանդան դեռ վերջնական որոշված չի, քանի մետր կլինի, իմ աշխատանքները ընթանում են։ Ըստ այդմ արդեն կգոյանա էլ իր բարձրությունը։ Հհհ։ Բայց բավականին բարձր է լինելու։ Իսկ ալյումին ընտրվելա, որ թեթև լինի։ Ոչ մենակ թեթև լինի, ինքը համ թեթև է, համ երկար, ու կարելի ասել հավերժ կդիմանա։ Հհհ։ Հա, այդքան երկար ապրած։ Պրակտիկ մատերիալ է, ասենք ասած։ Իսկ ասենք քամիներին ինքը կայուն է լինելու։ Կայուն է լինելու, որովհետև ներսում ինքը մետաղական կարկաս է հավաքված ու սա հաշվարկները արվածանած, որ ինքը դիմանա։ Հեղինակով է ճարտարապետը կնշեց։ Հեղինակը, քանդակի հեղինակը Սամվելյան Արմենն է։ Գաղափարը ծնվել է պարոն Ծառուկյանի մոտ։ Հհհ։ Ավելի շատ պարոն Ծառուկյանի գաղափարն է եղել։ Ու արդեն միասին աշխատել են, Արմենն էլ է մեծ գործ արել։ Հհհ։ Ասենք դիմագծերը, բան ո՞նց են որոշվել։ Դիմագծերը ամեն ինչը որոշել է Արմենը, բայց հետո ասենք որ սկսվեց աշխատանքները, պարոն Ծառուկյանը շուշուտ գալիս էր, նայում էր ու ոչ մենակ պարոն Ծառուկյանը, էլի լրագրողներից կային, որ ամեն մեկը իր կարծիքներ ասում ու այդ աշխատանքի արդյունքում ծնվեց արձանը։ Իսկ իր պատկերը ինչ որ մի տեղից վերցված է, թե կոնկրետ ինչ որ բնորդ է եղել։ Չէ, բնորդ չի եղել, երևակայական պատկեր է, ուղղակի ոնց զգացել է քանդակագործը, ասենք ասած, ըստ դրա քանդակել։ Եվ ինչպես հասկացա, գաղափարը տուրիստներին, հա, հրավիրել նա ուշադրությունը։ Ոչ մենակ տուրիստներին հրավիրելը, դե դա արդեն պարոն Ծառուկյանը ավելի ճիշտ ասի, թե հա, ինքը վերջերս ասել է, գաղափարը իր ամոթ որտեղից է ծնվել։ Հհհ։
Իս տեղափոխելը ո՞նց եք տեղափոխելու, ո՞նց են կպնելու այն հատվածը, օրինակ հես ներքևի հատվածը եւ վերևի, կբացատրեք։ Դե այդքան բացատրել ես չեմ կարող բացատրել։ Չէ, օրինակ սվարկա են անելու։ Սվարկա են անելու անպայման, ինքը ամրությունը ամեն ինչ ապահովելու է, տեղում կոնստրուկտոր աշխատելու, որը որ հաշվում է քամու արագությունը, քամու ուժը, ամեն հաշվարկները արվում է, պատահական ոչ մի բան չի արվում։ Շահագործման երբ է հանձնվելու, մոտավորապես։ Այդ պարոն Ծառուկյանը կինո։ Հա, դեռ չգիտեք։ Չգիտեմ։ Իսկ վայրը Հատիսնան։ Վայրը ուրիշտեղ։ Չէ, Հատիսնա վայրը։ Հա, շնորհակալություն։ Սկզբնական որոշված տեղից մի քիչ շեղում է եղել, այդա։ Շնորհակալ եմ, հասկացա։ Նաև գնանք մի քիչ առաջ ներսը, այդ հատվածը արդեն պատրաստ է ներքևին ամբողջական։ Որ պատրաստներն են պատրաստում, ուղղակի ստիկները արված չի ներքը։ Բայց ըստեղ է արվելու, թե ընդեղ է ստիկները։ Չէ, արդեն տեղում, հենց հատուկ չի արվել, որ տեղում իրար վրա դնելուց հետո նոր վերջնական կմշակվի։ Հա։ Հետաքրքիր բաներ կան։ Հետաքրքիր արվեստանոցը։ Սա ոտքերի հատվածը գնանք նկարենք։ Այս հետո հավաքվելու է ամբողջը։ Ուհ։ Մեջը։ Հետաքրքիր է, ինչ է այս անցկերը, երևի տաքուսարի համար։ Ալա հարցնել։ Հեռվից նկարենք, որ երևա։ Տեսեք, սա օրինակ չափը, որից վերցրել են, ու համեմատության համար նայեք ներքևի հատվածը, տեսեք ինչ լավ է համեմատությունը, մակետը, հետաքրքիր նաև ուրիշ հատվածներն էլ կա, իսկ դուք հիմա ինչ եք անում, կներեք, էլի նույն արձանի նման, հա, դա ինչ է իմա ծիրալը, հա, դա էլ ա մեծ լինելու, չէ, դա իս չափն ա, սա էլ ա մակետ, չէ, արդեն պատրաստի, արդեն պատրաստի չափ, էլի, արվեստանոցում ամեն բան հետաքրքիր է, իհարկե, շատ հետաքրքիր է, և ոչը, և դիմա պատկերները, այդ արտահայտությունը դեմքերի, այնտեղից մենք եկանք, այնտեղ դրված է վերևի մասը, այստեղ արդեն վերևի մասը, այս ինչ հզոր է, ոնց որ հովազը լինի, արյուծա հովազ լինի, միքս, բայց տեսարանը ինչ հետաքրքիրա, ոնց հա պահում ընթացքում նժույգին, նժույգի արտահայտություն, ես խնդրում եմ ուշադրություն դարձնել, որ սրանք մակետներ են, այսինքն այս տեսքով պատկերում են հետո, այսինքն նկարիչը, ճարտարապետը, քանդակագործը, սկզբում մի հատ տեսնում են ոնց սարքեն, ինչ անեն, հետո նոր արդեն վերջնական նյութն են որոշում, ասենք ամենաթանկը երևի մարմարից կամ որևից է քարից, ու հետո նոր պատրաստվում են, այստեղ էլ ոնց որ բեզուարյան այծը լինի կամ քարայծ, տեսեք ոնց որ թե հովազն էլ, հա էլի, տեսեք ինչ գտա, հովազն է, որս է անում, այստեղ էլ ինչ-որ զինվոր է, ռազմիկ է, ու տեսեք ինչ գտանք, սա էլ է հետաքրքիր, այսպես շատրվան, կարևը չենք կարողանում գտնենք, որ լավ նկարվեր, որտև հիմա
amperi mod gnaț. Tăsec inch siruna Yerevan. Mes pah hajoghvets brnatsnel, arevă mi pah gnaț amperi hetevum taknvets u menk lav nkarner statsank, profesional nkarner. De ինչ սիրելի բարեկամներ, կարծում եմ հետաքրքիր էր իմանալ ամենաբարձր Հիսուսի արձանի մասին տեղեկություն, դեռ այսպես ասեմ պատրաստման ուրեմն պրոցեսից 33 մետր է լինելու Հիսուսի ծննդյան թվի հետ կապված եւ հետեւում իմ մակետն է, այսինքն այս տեսքով է լինելու վերջնական տեսքը եւ տեսեք այստեղ էլ ավելի մեծ հատվածը. Շնորհակալություն, որ դիտում եք Արնե Կիրակոսյանի YouTube-յան ալիքը. Այստեղ դուք 4 տեղեկություն տեսակ, ոչ մի մեկնաբանություններ, այնպես որ դուք ինքներդ կարող եք մեկնաբանել, ինչ կարծիքի եք այս ամենի մասին. Ստեսյուն, կհանդիպենք. Մեր գործ արեցինք, տեսեք արևը նորից հելավ, այսպես ոս խնդրում ես, ասում ես արև ջան, աստված ջան, մի հատ լավ նկարի համար կարաս մի րոպե լավ լույս տաս, ինքը ամպերը փակեցին, ընտիր կադրեր ստացավ, բա՞։